Կրկին բարի գալուստի մեջ իմ շատ սիրելի հետևորդներ, նորից փաթեթ ենք բացում, հիշեք, որ շատ փաթեթներ ունեինք ես անգամ, որոշեցինք սենց առանցին վիդյոներ անել, որ ձեզ հեշտ լինի նայել, չոն։ Շատ մեծ էր։ Հիմա բացում ենք սա, տեսնենք թե ինչ ու մեջ է։ Շատ փաթեթներ, այս անգամ շատ փաթեթ, մի անգամից սաղ նույն օրը է գիրում։ Սաճի, ով որ տենում ա, որ ինքը ուտում ա, արդեն կանգնում։ Ինքը տակը բան ունի։ Ուչի գումի ես ինի տակը։ Իրես տոպրակում ես տոպրակը։ Իրես ինչ հիմա թա։ Ուտե ես տեղթակը ու ես տենում, որ են տոպրակում ես տոպրակը։ Տեսեք ինձ սիրունա, հայլունա, տեսնես ինչա, դու գիտես, տեսանք չէ, ոչ ինչ ու գիտենք, են որ ենք պատիրյան, Մարդը ափսոսում ա բացի, սենց դնեինք ամանորյա վանի տակ, էսի ես բացելուց կտրեցի ուղղակի, սպասի տա, սպասի, Էտո բլոկում չպայլ, Էտո բլոկ, դուպիկ, ես իչքան բաներ են դրե, դուտ, դուտ, կարոկած, կարոկած, Ոպպա, կարոկայա, տեսեք ինչքան սիրունա, ույ, մենին սողիք, ծաղի կերվեր, տես պասի, դա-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 
մեջ աստված է։ Ոյ սպասի, այս աղջիկների բանը, սպասի։ Աղջիկների բանը, քեզ ջան, աղջիկների բանը։ Դե ինքն գնա որ հետով ճիշտ է։ Վրա չի գաս, ինքն սիրուն ամեջը մենակ տեսնեք։ Սենց սիրուն լծրած է։ Հիմա հատ-հատ կբացեմ, կտեսնեք։ Սպասի տղես, մի րոպե տղես։ Առաջինը ինքան նուր, սենց պրямо вот համբերի։ Պրямо вот այդ նրբությունից սենց է որ տեսեք։ Հայ Ты что такое? Чеки там есть шнур в тупика, ля тесек. Очки здесь где меньше. Эти очки с бальзамом. Ланеш? Lip sleeping mask. Այո, քնելու առաջ բալզամ է շուրթերի, տեսեք։ Նշնահոտը։ Շոկոլադի։ Այ ջան պայման կնշա։ Սամեք։ Տեսնենք էլ ինչ կա։ Սպասի, Լիզուն, չես աղջիկների բաներ անգեր ջան։ Այդ պետով մեծան է, աս պետք է քո սիրած աղջիկան սենց դուփեր նվիրես։ Տեսեք, սա սոդաներն է արդեն բոլորիդ կողմից շատ սիրված կորեական արտադրության հատուկ սև կետիկների համար։ Բացենք նոյիս ուզածը։ Տոմատոքս, մեջիկ մեսս մեսեջ պեք։ Լոլիկա։ Լոլիկա, տեսնենք, էլի կորեական է, այո, մասկա է, մորդ ապսուսումա բաց ես, ինչ սիրուն եք պատհետավորել։ Տեսեք, մի ռոպ է։ Ոչ է, իսկական պամիդոր լինի, պամիդորի մասկա է, կամաց չգցես, դուր ծույց տա։ Տեսեք, պամիդոր չկա, տեսնենք, ոչ է բացվում։ Գտալը։ Գտ, ու ինչ անուշ հոտ ուներ, գտալուն իրա հետ։ Այս ինչ կար փոճուրա։ Սպիտակ, սպիտակ է ինքը, որ իս ինչ անուշ հոտը լարի հոտ քաշյան։ Ես մասկայա, եթե օգտագործել եք անպայման գրեք, ես չեմ օգտագործում։ Այո, դես իջնացա։ Սպասի տղես։ Սպասի։ Ո՞տը։ Դես։ Սպասի։ Չէ։ Հիշում ես ալոյա կրեմ ունեիր։ Սա ինչի համար է, չգիտեմ։ Գրեք էլի տակը ինչի համար է։ Համփաբի բան։ Մամի ոպե, տղես էլ համփաբի բան արա։
Մասաժանելու երևի։ Հին թերի հանգի վան։ Մի խոսքով տակը կգրեք։ Օկտագորցան ձևներ կգրեք։ Հետո առանձին աբզոր կանեմ, կօկտագորցեմ, կտեսնեք։ Անցանք առաջ։ Այստեղ սենց էլի բաներ կան, ուրեմն։ Սրանից չեմ ունեցել։ Սպասի հլը։ Էլի կա։ Տեսեք։ Սրանցից չեմ օգտագործել, տակը գրեք, թե ինչեր են։ Սրանցից օգտագործել եմ, սրանցից չէ։ Չի տոքսիկ բաներ էր։ Էլի կա։ Ինչ շատ եք դրել։ Անցանք առաջ։ Տեսնենք սա ինչ է։ Օ, ճար է հավանաբար։ Տեսեք, սպասի տղես։ Տեսեք, օճառ է, սրտիկ օճառ է, տղես էլի գրուխդ քաշի, տեսեք, այստեղ էլի կա, օճառ, այս էլ բան է, աստեղ է, ձեռագործ օճառներ են, տեսեք, վայ ես ինչ լով, նա իսկական ամանորյա տուփը կանանց համար, այս էլ արջուկ օճառը, հայլերով, տեսնեք էլի կա օճառ, օճառ չկա, բայց այստեղ կա, իմ ամենասիրած բաժինն է, մասկաներ, լիքը մասկաներ, լիքը հիմա բացի եմ տեսնենք, թե ինչ մասկաներ կան, ուրեմն, ժմչուժնի մասկա, թրշնի կարդ, սա արդեն օգտագործել եմ, սրանից, ես ինչ սրանից չեմ օգտագործել, իմ ամենասիրած մասկաներն են, մերսի շատ, ուզում եմ ասել, որ շատ շնորհակալ եմ նվերել, ես իմ ուրակի սիրում բան է սենց, հա, սենց, կաֆիտյա, սպասի, շատ շնորհակալ եմ նվերների համար, անչափ էջը անպայման տակը կնշեմ, հա, էլի հետո, էջը անպայման տակը կնշեմ, մի խոսքով, մասկաներն են, ձեռագործ օճառները, այս մաբաները, սկրաբիկներ են իրանք, նուրպ վազելինը, ու այս տոմատը, այսօր սալատ ենք սարքելու այս տոմատով, շնորհակալ եմ, որ միջև վերջ նայեցիք, շնորհակալ եմ, որ լավ բաներ եք ինձ գրում, չմոռանաք ձեր ընկերներին պատմել մեր ընտանիքի մասին, որպեսզի գան իրանք էլ միանան ու ուրախանան մի քիչ այս դժվար օրերին, բակա